ավանգնդապետ, ինչ կարող եք ասել ոսկե պարի պայքարի վերաբերյալ, դուք առաջիններից էիք, որ ասացիք պիտի բոլորով սահման բարձրանանք անհրաժեշտության դեպքում, յուրաքանչյուրին պիտի տրվի այսպես ասած նաև մարտական խնդիր, հիմա ինչ կարող եք ասել? Հիմա էլ ասում եմ, պնդում եմ, որ պատրաստ են բոլորը պատերազմի, ոչ մեկ տող չվախացնի ժողովրդին պատերազմով, ոսկեպարտիները, կարծում եմ արդեն ամբողջ հայ ժողովուրդը, սա ոսկեպարտիների խնդիրը չէ, սա հայ ժողովրդի խնդիրն է, աշխարհասփյուռք հայ ժողովրդի խնդիրն է, սա մեր վերջի պատերազմն է լինելու, եթե պատերազմենք, եթե բոլորս միամուր կայնենք, դառնանք մի բռունցք Շուն Ալիևին 10 տալու համար, եւ պետք է 10 տանք, մի օր պետք է այդ ժամանակը գա ու եկել այդ ժամանակը, դա մեր կոչեմ անում, որ ժողովուրդը չվախենան, պատրաստնեն պատերազմի, պատրաստնեն փրկելու մեր պետականություն նախախությունը։ Տեսեք, քան որ դուք երրորդ բանակային կորպուսի հրամանատարն եք նաև եղել, ինչ կարող եք ասել, ինչ պիտի անի բանակը, երբ կլինի հրաման տվյալ դիրքերը թողնելու։ Երրորդ բանակային կորպուսի հրամանատարի տեղակալն եմ եղել, ես վերջի պաշտոնը զբաղացած երկրորդ բանակային կորպուսի շտաբի պետն եմ եղել։ Ինչ վերաբերում է զորքի հետ քաշելու, ես չեմ կարծում, մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը նման որոշում ունտունի, դա ժողովրդի կողմից անընդունելի կլինի, ու ժողովուրդը չի անդուրժի այդ քայլին, ու սպաններն էլ հաստատ այդ քայլը չեն անի, վստահ եմ, որ իմ ճանաչած երրորդ բանակի սպանները նման քայլի չեն դիմի, նման դավաճանության չեն դիմի, առհասարակ բանակը նման քայլի չի դիմի, վստահ եմ բանակի վրա։ Իսկ ինչ կարող են անել, օրինակ եթե Փաշինյանը հրահանգեց, այնուհետև նախարարի կողմից հրահանգ եղավ, ինչ կարող են անել օրենքի շրջանակում, որ հետո չդատվեն։ Չեմ կարծում, որ Փաշինյանը նման հրահանգ տա, ես կոչ եմ արել, ասում եմ, ժողովուրդը չեն վախենում պատերազմից, ժողովրդին պետք է զինել, եթե ժողովրդին զինեն, ժողովուրդ ու բանակը համատեղ կարան, հակառակորդին սատկացնեն։ Այսինքն Փաշինյանը հիմա տրամադրություն է շոշափում, եթե չեք կարծում, որ պիտի այդպիսի հրահանգ տա, ուղիղ ասել է, չէ, այստեղ էլ է ասել։ Նման հայտարարություն ես չեմ լսել, չեմ մտածում, որ Փաշինյանը նման հրահանգ տա, դա կլինի դավաճանություն, անկախ ամեն ինչից ով է հրամանը տալի, եթե զորքը սահմանից հետ քաշել, զիջել հակառակորդին, դա կլինի դավաճանություն։ Այդ 4 գյուղերը տալու ենք, ի՞նչ է նշանակում։ Եթե տալու ենք, փորձում են իրեն քաղաքական ճանապարհով այդ հարցին լուծում տան, ժողովրդին համաձայնացնեն, ժողովրդի համաձայնությամբ այդ զիջումներ անեն, բայց ժողովուրդը տեսնում է, որ ժողովուրդը կայնած են ամուր իրենց հողի վրա, կայնելու են իրենց համորողի վրա, ես ասել եմ, ոսկեպարը եղել է դարպաս 91-93 թվականին, դարձել է հաղթանակի սիմվոլ 93 թվականին, եւ այդ հաղթանակի սիմվոլն էլ հիմա դառնալու ոսկեպարը լինելու է մեր հաղթանակի սիմվոլը։ Դե պարզ ասել, այս յուղը մել ասել, ազգային ժողովը մել ասել, ասել է զիջում ենք, հանուն ոչնչի։ Զիջում ենք, սպասենք, տեսնենք մեզնից ինչ այն ուզում, նորից էլի զիջենք։ Ասում եմ, կամի կետ, որ Ադրբեջանը կանգնելու, ասում է չէ, բա դուք ինչ եք, ո՞վ եք, էլի դուք ընդհանրապես իշխանությունները, ո՞վ եք, ասում եմ մեզնից լավ, ո՞վ կար այս տարածքները հանձնի։ Այդա բառացի հետա դուրս գալիս, այս մարդիկ ի վիճակի չեն հայկական շահը պաշտպանել, ի վիճակի չեն, անկարող են, անմեղսունակ են, ինչ են, ես չգիտեմ, բայց այն որ այսօր Ադրբեջանի կողմից կա դրված պահանջ, եւ այդ պահանջը իրենք ուզում են միակողմանի կատարեն, անունն էլ կեղծ դնեն սահմանազատում սահմանագծման գործընթաց, դա դավաճանական քայլ է, անունը դնում են սահմանազատ։ Պարոն Դանիելյան, որն է այսօրվա հավաքի նպատակ, ինչ են ակնկալում այսօր բնակիչներն այստեղ։ Այսօր Տավուշանուն հայրենիքի հասարակական նախաձեռնությունը հավաք կազմակերպել, նախ որ ասի մենք ոսկեպարծու կողք ենք, մենք այս տարածաշրջանի բնակիչների կողք ենք, հայ ժողովրդը, հայ ազգը ամեն տեղերից մարդիկ են եկել, ասել որ իրանց աջակցությունը հայտնեն տեղի ժողովրդին, առաջի նպատակը է դա։ Երկրորդ նպատակը ստեղծված իրավիճակից նաև մենք պետք է արձանագրենք ինչ է կատարվել այս ընթացքում, ինչ հնարավորություններ, ինչ լուծումներ, ինչ տարբերակներ կան,
Այս ընթացքում մեր նաև բանախոսները այստեղից ելույթներ կունենան եւ կասեն այն հնարավորություններն ու այն շանսերը, որ մենք ունենք, եթե այս ապիկար ապաշնոր իշխանությունները չլինեն։ Եվ նաև պետք է ասենք, այս մի քանի օրվա ընթացքում ազգային ժողովում տեղի ունեցած իրադարձությունների մասին ինչ ա կատարվել եւ ցույց տանք այն կեղծի քսուտը, թե իբր մենք դաշնակիցներ չունենք, աջակիցներ չունենք եւ մենք միակ տարբերակը ծնկելն է, մենք միակ տարբերակը զիջելն է, մենք միակ տարբերակը թրքացվելն է։ Իրանց մոտ էտ է, իրանք էտ են ասում, մենք հակառակն ենք ասում։ Մենք առանց իրանց շատ շանսեր ունենք, այդ շանսերի, այդ հնարավորությունների մասին այսօր կխոսենք, ստեղծված իրավիճակից կխոսենք, այն մանիպուլյացիան, որ սրանք տանում են, որ այս ժողովրդին փողով կարանք փողը տանք, ինչ սրբություն ասես ես մարդի կուրանան, դա ինչ չի, կարող է որոշ մարդիկ լինեն, բայց մեծամասնությունը այս օրակարգի դեմ է։ Պարոն Դանիելյան, ոսկե պանցիները, որ իշխանությանը ժամանակ էին տվել, այդ ժամանակի ընթացքում որևէ նոր առաջարկ, որևէ նոր քննարկում եղել է։ Ոսկե պարտիները ժամանակ են տվել, այդ մարդն էլ պետք է գար իրենց պատասխան տար, 10 օրից, 10 օրն էլ անցել, 20 օրն էլ անցել, այս մարդը չկա։ Ազգային ժողովի ձեզ այն օրը ամբիոնից բարձրաձայնեցի դրա մասին, ասի, բայց մարդիկ ձեզ են սպասում, ասում ես չեմ խոստացել, որ իրանց մոտ պետք է գնամ։ Այս մարդիկ եկել են ասում են, բա մենք ենք ընդ էն ստաց եղել, ասում են, սաղ գյուղերից մարդիկ եկել նստել են, ասես սպասում են իրան, որ պետք է իրա խոստումը կատարի, ուրա։ Այդ հարցը տվել եմ իրան, էդ էլ է հրաժարվում, ասում ես այնպես բան չեմ ասել։ Ինչ վտանգների առաջ բերում սահմանազատումը, պարոն Դանիելյան, առաջին հերթին։ Սահմանազատում չի, նորից եմ, սա սահմանազատում, սահմանագծում չի, սա միակողմանի զիջում է։ Սահմանազատման, սահմանագծման գործընթացը տևում է տարիներ, քարտեզները դնում են, համեմատում են, ստուգում են, ընդհանուր հայտարարի են գալի, պայմանավորվածությունների են գալիս, հետո զորքերը հայլայն հետ քաշումա տեղի ունենում, հետո տենց դա տարիներով գործընթաց է։ Սա ասում է, եթե չտաս, խնդիրներ առնելու քեզ համար, կոնկրետ քու համար խնդիրներ առնելու։ Այս մարդը գալիս է Թուրքիայով, Ադրբեջանով սպառնում է այս մարդկանց, ասում է, եթե չնե, դուք ստեզ մազապուրս փախչելու եք, գալու եք մի հատ այդ ծնկած բանում հարապարակում, խնդրեք, որ խիչը դուք իմ ասածով արեցիք, ասում է, մազապուրս գալու եք, հասնեք Երևան։ Իրա այս մարդկանց հետ էտա խոսացել ասել, այս մարդկանց հետ։ Հիմի ինձ շատ են հաստալիս, ասում են, բա այս մարդիկ ընտրել են Նիկոլ, ահ սխալվել են, ընտրել են, հիմի ինչի կարելի է ամեն անգամ բերել, ես այդ օրակարգին դեմ եմ, ես բոլորին էլ ասել եմ դա կապ չունի ովումը, մեր հայրենակիցներն են, ըստեղ մի քանի հոգել առավ ուտում էին նաև պրովոկացիա անեն, բան անեն, բայց մենք հանգստացինք, հանդարտեցինք, որովհետև կան իշխանական մարդիկ, կան որոնք որ գալիս են ստե ուզում են մարդկանց մոտ բան անեն, խուճապ տարածեն, էս անեն, այն անեն, որ այսա գալիս են ձեր գյուղը, սենց են, եկել են այս մարդիկ գյուղին աջակցություն հայտնելու, վատեն արի որ եկել են, արվեստագետ ա եկել, դիվանագետ ա եկել, մշակ ա եկել, բանվոր ա եկել, Շամշադինից գյուղապետերն են եկել Բերդից, այնտեղից չգիտեմ, զոհվածի ծնողներ են եկել, վատավոր եկել են այս գյուղին աջակցեն, բայց այնքան իրանք հարամ են կներեք էլի, որ մարդկանց ուղարկում են, որ ստեղ մարդկանց մոտը հենց մի բան գցեն, ասեն եկել են, հավաքվել են ստեղ, այո, այդքան չի կարելու, հետո ասում են փողով կառնենք, սաղին փողով կառնենք, ես այն օր ազգային ժողովում էլ եմ ասել, սրբությունները չի վաճառվում, կարող է իրանց համար սրբությունները վաճառելիք են, մեզ համար սրբությունները վաճառելիք չեն, եկեղեցին վաճառելիք չի, գերեզմանները վաճառելիք չեն, ստե ամեն մի քար ու թուփ հայկական է, ես այն օրն էլ ասեցի, 7-րդ դարի եկեղեցուց մի մետր այնյան ոնց կարա Ադրբեջանը լինի, այդ հայկական է, մաքուր, այ ցավը տանեմ, Ադրբեջանը 30 տարի պարտված ա եղել, ասել այս տարածքը հայկական է, մի հատ ադրբեջանցի քթի որ ասել այս տարածք հայկական է, չկա տենց ադրբեջանցի, իսկ սրանք ասում են սախ տանք, սախ ադրբեջանական է, Ալիևը ասում է արևելյան ադրբեջանն է, այս ամի օր ասի ժողովուրդ ջան, չեք ուզում պատերազմ լինի, Հայաստանի Հանրապետությունը վերանվանենք արևմտյան Ադրբեջան, հանգիստ մուսուլմանությունն էլ ընդունենք, այս եկեղեցիներն էլ փակենք, հանգիստ մեզ համար օղլի էլ գրվենք, ապրենք օղլի, ի՞նչ ասեմ ես, արդ գժվելու բան է, գժվելու բան է, ոչ բան է մնացել, ոչ այս մենք քանդվել ենք, մտածող մարդիկ արդեն քանդվել են, իսկ այն որ միջև մի խելքի չի եկել, դժվար է թե խելքի գայցավը տանեն, եթե այսքանից հետո մարդը խելքի չի եկել, ուրեմն մի պրոբլեմ կա, պետք է մի բժշկի բանի գնա դիմի։